certain harmonik bir, certain dolar tutarını hastanelerin, evet, doların düzümlerine bir tersi bu için diyorum. Daha neyse bir anlayı. Düzümlerine bir tane koskere rakımlar tutsun ve bir kumart, bu ne kadar da kayıp. Certain dolar bir kere madde mi çöpürsün et? Yabancı niyet koktur. Ayıncı tanım ne? Madde ne orada anlıyor? Evet, artık sizlerle de alsana bakar yoksa. Yazı zaten bu ay dağısa bir kere o, barbakta bar. Takavin, tıprosnenum dasavandumu çik kazma kirpum ince ama. Որը հետև նախորդ տարի, այս տարի 7-րդ դասարանի դասագրքով է, 7-րդ դասարանից է սկսվում պատմության ուսուցումը։ Նախորդ տարի արդեն նույն թեմաները անցել են իրենք։ Իհարկե դա բացարձակապես չի նվազեցնում վտանգը։ Հիմա ինչ պետք է անենք։ Իհարկե բարձրագույն հայտարարությունները այստեղ չէ որ պետք է արվեն, ես չեմ էլ կարծում որ ճիշտ է հիմա մենք բարձրաձայնենք թե ինչեր պետք է արվեն։ Ու անհրաժեշտ քայլերը մտածում են, կարվեն, ինչ որ անհրաժեշտ է կարելի։ Բայց ես մի բան կարող եմ ասել, որ պետք է առաջին հերթին հանրության լայն շրջանակներին հասանելի դարձվի դրա վտանգները։ Կլինեն նրանք, ովքեր որ հասարակական մտքի վրա, հասարակության հանրության մտքի վրա ազդեցություն ունեն։ Առաջին հերթին ես պիտի խնդրեի նաև մեր լրագրողները այս թեմային շապազանց ուշադրից լինեն, որպեսի պարբերաբար այս թեմաները արծարծվեն։ Իհարկե լրագրողներից ես չեմ սպասում, իրենք պիտի փոխարինեն պրոցեսներին, պրոցեսները անշուշտ պիտի իրականացվեն, բայց լրագրողների առաքելությունը նաև պիտի լինի այն, որ հասանելի դարձնեն մարդկանց սրա վտանգները։ Այս մասին արտահայտվել են գրեթե աչքին գնող որևէ պատմաբան, որևէ մասնագետ չկա, որ իր մտահոգությունները այս առումով հասանելի չդարձնի։ Պետք է փոխենք հանրության լայն շրջանակներում համախոհություն ձևավորել այս հարցի շուրջ և հանրային ճնշումների միջոցով հասկացնել համապատասխան նախարարությանը, պետք է ուղղակի փոփոխությունների գնալ այս կարևոր գործընթացի շրջանակներում։ Այս պահի դրությամբ այսքան է կարող եմ ասել, իսկ թե ուրիշ ինչ քայլեր կարելի է իրականացնել այս ուղղությամբ, իհարկե կարծում եմ դուք հասկանում եք, որ ճիշտ չի լինի, որ այս մասին այսօր խոսենք։ Դպրոցներում իսկապես հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, որովհետև շատ դասատուներ, ուսուցիչներ ուրեմն ընդվզում են, և որոշ մասը կամ մերժել են ընդհանրապես այս դասագիրքը, անցնում է օժանդակ նյութերով, կամ պարզապես իսկապես կանգնած են լուրջ խնդրի առաջ։ Ձեզ ուզում եմ հավելյալ տեղեկացնել, որ բնորան հասարակական կազմակերպությունում օրեր առաջ ուրեմն մասնակցային դպրոցը, որ ստեղծել է այս դասագիրքը, նրա ղեկավարները հանդիպել են ծնողների հետ, և չի եղել որևէ մեկ ծնող, որը որ արտահայտել է դրական կարծիքը։ Դուք հարցի մեջ արդեն բնութագրեցիք դա, իսկապես դա մանիպուլյացիվ է, անհեթեթություն, ուրեմն տեսեք, հորիզոնի վրա ինչքան աչքին գնող պատմաբան մասնագետ կա, իրենք իրենց վերապահումները արտահայտել են, որոնք յուրաքանչյուրը պատմության առանձին շրջանի մասնագետ է, հեղինակություն է։ Եվ տեսեք թե ինչ են ասում, ասում որ կտանք հեղինակին, հեղինակը տեսնենք համաձայն է, թե համաձայն չէ, նոր կորոշենք, փոխենք թե չփոխենք։ Հեղինակը ու՞մ ասում զպտի վիճարկի,
Այսինքն հերինակը պետք է վիճակի Աշոտ Մերկոնյանի ասածը, կամ հերինակը պետք է վիճակի Ուրատագետի դիտարկումը, երբ որ ինքը բացարձակապես հաջորդի պատմության մասնագետ էլ չի, իմ իմացածով համաշխարհային պատմության մասնագետ է, այսինքն անհետեցություն ուր է հասել, հերինակին մի բան է մնում, որ ինքը ուղղակի հետ քաշի դասագիրքը, իրեն հաղող հեղինակ կարծում եմ, որ այդպես էլ պիտի վարվե, որովհետև այդ թեմայի մեջ խորացած մարդկանց գնահատումներից հետո իրեն ուրիշ բան չի մնում անելու։ Եվ ակնհայտ է, որ ձեր բնորոշումը արդեն ամբողջապես արտահայտում է գործընթացի էությունը, ուտում մանիպուլյացիվ է։ Ես մի փոքր լրացում անեմ, գիտեք, բոլոր լուրջագույն պատմաբանները, որից մասին ակնհայտ է Արշակ Սերբազյանը, իրենք ասում են, որ գիրքը համագրման ենթակա չի, հնարավոր չի խմբագրել, եթե նույնիսկ որոշեն ասենք թե ծանոթագրություններով փորձել բացը լրացնել, այսինքն բացատրություններ, դա ծանոթագրությունները ավելի մեծ ծավալ կազմեն, քան որ դասագիրքը, այսինքն ոչ թե մենք ենք ասում թե դասագիրքը խմբագրության ենթակա չի, այլ միայն, ոչ միայն մենք, այլ պատմաբաններն են ասում, եթե մի փոքրիկ լրացում եմ ասեմ, նաև որ ես հավար հանդիպել եմ հերինակին, Գյումրիում մի սեմինարի ժամանակ, որ եկել էր ինչ-որ սեմինարի, և ես իմացա, որ ինքը այդտեղ է, և հրավիրեցիր եմ 5 րոպեով եկավ ինձ մոտ, և ես իրեն առաջարկեցի ներկայացնել իր դասագրքի որևիցե մի հատված, որ ինքը համարում է ամենաանխոցելի, և ինքը չկարողացավ ներկայացնել որևիցե մի այդ հատված, որովհետև ինչպես ուրիշները ասեցին արդեն, ես համոզված ասում եմ և հիմա էլ կգտնեմ, չկա մի պարբերություն, որը լինի անթերի և անխոցելի, ես ինքս դասագրքի ծանոթացել եմ բավական զգալի մասով, և բոլոր պարբերությունների նկատմամբ ունեմ դիտողություններ, և ինքը հեղինակը ինձ իմ վրա այդպես ամբարտական մարդու տպավորություն չտվեց, համեստ ներգայացավ, բայց ես հասկացա, որ իրենք առաջնորդում են հետևյալ սկզբունքով, ոչինչ չկա կատարյալ այս երկնքի տակ, քանի որ ոչինչ չկա կատարյալ այս երկնքի տակ, հետևաբար մեր դասակիրքն էլ կատարյալ չէ, թեթև տակ, երկրորդ կետ, ոչ նախկին դասակիրքերը ինչի ավելի լավն է, դարձյալ նախկինների հիշատակում և նախկին դասակերկերի հիշատակում, ուրեմն սա է ամբողջ իրենց մտածելակի երկը, ոչինչ չկա կատարյալ, հիմա մեր դասակերկն էլ կատարյալ չի, ծանր մի տարեք, հետե տարեք, մինչև որ այսկն սերունդը կպճանա, կարոր չի, հետո էդ անդարնալի կդարնա սերունդի պճացածությունը, այլևս կհարմարվեք, հիմա վերադառնալով թե ինչ պետք է անենք, մենք չենք հարմարվելու, միակ բանը, որ ինչ պետք է անենք, է դա, որ մենք չենք հարմարվել, ինչպես չհարմարվեցինք 70 տարի սովետական մտածելակերպին և գաղափարախոսությանը, և ի վերջո ով հաղթեց, այդքան բան։ Այն ինչ որ այսօր բարձրաձայնում ենք, դուրս բերել դասագիրքը կիրառությունից, ձեռնամուխ լինել նոր դասագիրքի պատրաստման գործընթացին։ Սերբազյան, ես միայն հեղինակի հետ կանչելով դասագիրքը դուրս կգա ծրագրից, դա բավարար։ Հեղինակի մասին չի խոսքը, ես ասում եմ հեղինակից նվազագույն պահանջը այն է, որ հեղինակը ինքը պետք է բարոյական պարտավորվածությունը զգա, այդպիսի ասենք հեղինակավոր անձանց դիրքորոշումների պայմաններում ինքը հետ քաշի դասագիրքը, եթե որոշակի մասնագիտական էտիկա դրսևորվի, կարծում եմ, որ այդպես պլատվի, բայց իհարկե դա միայն հեղինակի հայեցողությանը չէ պետք է թողել, դա կրթության նախարարության անպատասխան դիազոր մարմնի գործառույթն է, և որ տեսնում են նման խնդիրներ կան, նման առարկություններ կան, ոչ թե պետք է վերկենալ այդ տարել, որ ինչ ու մենք արենք, մենք միևնույնն է, մենք քաղաքական գիծը շարունակենք, ինքը պետք է էլեմենտալ հարկանք դրսևորել այդ մարդկանց նկատմամբ,
elementar հարցը դրսևորել իրականության նկատմամբ եւ եթե ոչ դուրս անել, ոնե պատճաճ քննարկումներ կազմակերպել, եթե դու ուզում ես իրականությունը իմանաս։ Ոչ թե բոլորին ասենք մի կացայի մեջ դնել եւ ասել բոլորը ինչ որ շահեր են սпасարկում, այրված են, որովհետեւ իրեն շահերը անտեսված են եւ այլ եւ այսինքն սա խնդիրները թաղելու ամենաուղիղ ճանապարհն է։ Դու փոխանակությունից խոսես, խոսում ես սարից ձորից, որտեղից ասես։ Ես հասկացա, ես հիմա տպավորություն ունեմ, կասկած ունեմ, որ կարողա սրբագրիչներ իրենց օրակրոշ տղան լինի։ Այսինքն այդպիսի կասկածներ առաջանում են մոտս, էլի, որովհետև չլսված բան է։ Որը ես ինձ համար բացահայտում եմ, որ ամուսինը դրումա, կինը խմբա դրումա, կավար տարիքից ինչ-որ անդամների էլ ներգրաված լինեն, տեխնիկական սրբագրիչ ասենք լինի հորաքրոշ տղան, հորաքրոշ տղուն են բերեն ինչ-որ այլ գործ տան, հետո խոսեն կոռուպցիայի դեմ պայքարի մասին, դուք պատկերացրեք նման բան լիներ նախկինների օրում։ Ձեր ասածն է տարբերակ։ Ի՞նչ սցենարներ կարող են գործել։